Տենում ենք լավ է, շարժ կա, բայց դե էս մեր երկիրը ումը կմնա, էսի է հարցը։ Միս ոնց խոսա, ոչ մի շարժը չկա։ Արա ճիշտ է խոսացեք, էլի աղբոր պես արագ։ Լսի, հիմա էս մի քանի տարի առաջ ու հիմա տարբերություն կա, թե չկա։ Ես ղեկավարների մոմենտը չեմ ասում։ Մի քիչ տարբերություն է Հայաստանում։ Հա։ Բայց է էսի սա ժողովրդին խաբում են էսի։ Ժողովրդին գցել են տուպիկի մեջ, մեշոկի մեջ։ Չէ, շուշ չեն տալի, որ նորմալ ժողովուրդը Հենց շնչի։ էս բանը տենում են, քամբախ բանը տենում են, սկսում են արդեն ուրիշ ձևի խոսալ, արա ճիշտ խոսացեք։ Ճշտից ցավը տանեմ, ճշտից լավ բան չկա։ Այն չէ, էй, լիլի, լոլո, մոլո, չէ, չկա այդ ձևի բան։ Ինչ որ կա, էդ էլ թող ամբողջ ժողովուրդը հելնենք այն են ասեն, բայց չեն ասի։ Չեն ասի։ Ախր էլ խի ճիշտ է մնացել, ճիշտ գոյություն ունի։ Ալ ավելի աղբոր պես էլի Ազերբայջան չի կարելի։ Ոչ մի խնդիր չկա, սա խնդիր չի։ Пожалуйста։ Մի հոգի, կենդանի վկա քեզի։ Վախենում են, չեն խոսում։ Չեն խոսում։ Ոռմդուկություն են անում։ Այ մի ինձ խոսալ տուր աղբոր պես։ Ապրես շանտաղալի խաբողը ճիշտ խոսալը լրբի լակոտություն չի։ Այ քեզի բան։ Չասես արա։ Դրա համար էլ էս օրին ենք ասել։ Հայ ազգը դրա համար էլ էս օրինը հասել։ Այս օրինը հասել։ Չէ, նա եկեղեցի ունենք։ Գա կայնի ես մեր եկեղեցին փագի, կբռնեմ կտապորեմ։ Չաբաջաղ ունեմ, կբերեմ կտապորեմ։ Ուզում ա այն կարմիր բերետավոր գա, ով ուզում ա գա։ Գան ես եկեղեցի փագե, քանդեն, չթողեն ես մտնեմ եկեղեցի, հա։ Այ մի խոսալ տուր էլի աղբոր պես։ Իա։ Դու կնքվաշ ես, նույն այդ միլիցիան կնքվաշի, իրա երեխեն կնքվաշի, հա, մենակ փող առնելով, հա, հա, ռոժիկ ես ստանում, ոչխար գնա սարերում անասուն պահի։ Գնա հող մշակի, մեր գյուղացիների նման գնա հող մշակի։ Էշի եզան գեղից խես էլ է գնացել հասել միլիցա։ Դու ով ես, նայում ես կի քայլվածք էլ չունի դիշովկեն։ Ասեմ թե չասեմ։